ո՞ւմ եք տեսնում վարչապետ։ Դա մեր գաղտնիքն է, ընտրության օրը կերևա։ Ընտրության օրը մենք կընտրենք այն անձնավորությանը, որը որ մեր երկրին կբերի խաղաղություն, լիություն, համերաշխություն, ազատություն, ձայնի ազատություն եւ այլ բարիքներ, որ ժողովուրդը ապրի Գոհ եք եւ բարգավաճի։ իշխանությունից։ Ներկա։ Այո։ Այո, այո։ Ներկա իշխանությունից գոհ ենք։ Մենք գոհ ենք միայն այն պատճառով եւ ոչ միայն, որ մեր երկրում հիմա խաղաղություն է։ Մեր զինվորները չեն զոհվում, մեր երիտասարդները բանակից զորացրվում են, գալիս են, ամուսնանում են, ընտանիք են կազմում, եւ դա շատ ուրախալի է, որ մեր ազգը պետք է բարգավաճի, պետք է այն կորուստը, որը մենք ունեցանք, վերականգնվի։ Դա է իմ ցանկությունը, որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դուք ում եք ձեր ձայնը տալու, ում եք Նիկոլ տեսնում։ Փաշինյանին։ Ինչու՞։ Այդպես եմ գտնում ճիշտ։ Ո՞ր բարեփոխումները կներկայացնեք Հայաստանի Հանրապետությունում։ Գրեթե բոլոր, կարող եմ ասել, այն ինչ որ տեսել ենք իրենից, այն բարեփոխումները, որ արել է, դրանք ողջունելի են եւ ընդունելի, ես իրեն եմ ընտրելու։ Ում եք տեսնում վարչապետի թեկնածու որպես։ Մեր վարչապետին։ Ինչու, կասեք։ 30 տարվա մեջ մի հատ ճշմարիտ մարդ է։ Մի պոչոր ազգի համար, ժողովրդի համար մտածում է։ Միմիայն դրա համար։ Միայն վարչապետին։ Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Փաշինյանից բացի ով կա։ Ուրիշ մարդ կա։ Դե չկա, ուրեմն ինքն է։ Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ընձի։ Փաշինյանին։ Ինչու, կասեք։ Որովհետև ինքը շատ արդար մարդ է։ Երկիրը արդար կղեկավարի։ Խարտախ չէ, ժողովրդական մարդ է, բարի համբույր։ Ես էլ գյումրեցի եմ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում որպես վարչապետ Հայաստանի։ Նիկոլ Փաշինյանին, միանշանակ։ Ինչու՞։ Որտեւ ընդ իրանից հետո գարացողները ընդհանրապես ոչնչություն են։ Այդքան բան։ Տեսնում վարչապետ Հայաստանի Հանրապետության։ Այն ինչը որ լավ է մեր ժողովրդի համար։ Գոհ եք ներկայիս իշխանությունից։ Ինչու՞ չէ։ Իսկ ո՞ր բարեփոխումները կթվարկեք։ Բոլոր ոլորտներում էլ դա կա։ Բոլոր ոլորտներում, հատկապես լավ կենտրոնացել են, քանի որ ես կրթության ոլորտում եմ, բնականաբար կրթության։ Ում եք տեսնում որպես վարչապետ։ Նիկոլ Փաշինյանին։ Ինչու, ո՞ր բարենորոգումները։ Դե ահագին բարեփոխումներ ես արդեն նկատել եմ, թե տրանսպորտի հարցով, թոշակների, մանկապարտեզներ, դպրոցներ, վերանորոգումների։ Ահագին առաջընթաց կա։ Ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Միայն Փաշինյանին։ Ինչու՞։ Ոչ այդ գործարարներին ու ստեղ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու եւ ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ես էլ չգիտեմ, հələ որ չենք որոշել ասուճան։ Ներկայիս իշխանությունից գոհ եք։ Հա, ոչինչ, գոհ ենք։ Բարև ձեզ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու եւ ում եք տեսնում Հայաստանի Բա դա ասելու բան ա, որ ես ասեմ։ Իսկ ում եք տեսնում վարչապետ որպես Հայաստանի Ներկա վարչապետին։ Ինչու, որ բարեփոխումները։ Ինձ դուր է գալիս իր աշխատանքը։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Երեխեքս ում ընտրեն։ Նիկոլս բացել ում ընտրեն։ Ում եք տեսնում որպես վարչապետ։ Մեր վարչապետին եմ տեսնում։ Ինչու՞։ Որովհետև նա Հայաստան է կառուցում։ Եվ բոլոր մյուս լավ գործերը։ Շնորհակալ ենք շատ։ Շատ սիրուն բառ ասեցիք, Հայաստան է կառուցվում։ Մերսի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։